Guzeyik vor martik ser nersen ansazneri desneyin. Ser mitken ansazneri desneyin. Çey guzer çe. İnçu voru vedev kidek vor anon sıhalen. Sıhalen paç dagavin serme çüga. Ay sangutunları yavaylın yavaylın honen. Paç yep vor kidek vor anon lavçen. Yep serme çü baykarga. Aniga hasunutyan nişane. Yep vor gısek vor ason lav paneren. Parzabes uriçnerun betçe tsuç tamyes. Aynaden dagavin tuk yerda sartutyan magartaknek. Patsiyef vor gısek vor asonk vada. Ye betçe yes aniga ınem. Voç asluzu hamar, voç uriçnerun hamar. Yes giden vor vada asiga. Pats varjutununim, varjivatsem, dgarem, ayo ayt panerga, uremin baykar mı gat sermeçe. Uremin asiga havatki hasunutyan ժամանակը հասած է ցեզ համար աստծո օրենքները կարևոր են լավ օրինակ մը գա ես միշտ կկործած եմ այդպես դղամը փոցային դղամը անոթի է հայտնի է մուրացկան է հայտնի է բդղավաճարին արչև գուկա հոնդե գնայի խնձորներուն չրոտ անոթի է գնայի Poğusun vura mart çıga, gınayı bıdgavacar nal çıga meçte gire. Pais bıdgavacarın nersine? Paydı gar ne çizerken? Dıgan hın soru bide arne bide vazı, anal yedeven bide yerta avor mu bide zetse. Uramın dıgan serke ger gare, her o gena yet gıhote kırbanın sulelov gıherana. Aysankam bıdgavacarı gızarmana. Yedevem gıvazı kısa vur. Voç mek merkezi bir içi desner. Ünçü hamar. Çarir ay sıkın soru. Hayt niye vur güzes, anotiyes. Ünçü çarir, mart bir içi desner. Dıgan kısa vur, mart bir içi desner. Payt yes bir de desneyi. Çeyi uzer, yes inzi desnel ayt vicagin meç. O renk neru hasunutuna aysen. Kristos ays hasunutyan mezi gançer guse. Astuzo orenkneri şidagen, cişten, inzi, mezi hamar oktagaren. Yete çen kırnarın el, aniga merdi garutyun ne. Yete deri çen kırnar perel, sıhale betke hostovanink. Betke mega astuzo seng. İnç besvor ki çaraç, ısink menk. Ուրեմն այս մեսով սիրելիներ մենք պետք է օրենքներուն ճիշտ կորզածությունը հասկանանք 200 դարիան իվեր բայց հատկապես 100 դարի իվեր եկեցին եկեցական օրենքները ոտնագող կլա քրիստոնյաները այլևս հստակ չէ թե քրիստոնյա են թե աշխարհի են Yegeçin yegeçagan utyunu yegeçin hamayntnere hetanosen te kristone yaganen haytniçe irar harnuvaze voçvek sevov kristonyan voç kristonyayan çeskünler zanazane yev asiga jamanagi ıntatskin yegeçin tapansatsı nunisk ammenen hıstak ուսուցումները ոտնագող եղածը եւ մենք այսօր ունինք համայնք մը համայնքներ ունինք որ չեն գիտեր եկեցին մեջ ինչպես պիտի գնան ինչպես պիտի հակվին ինչ պիտի հակվին չեն գիտեր ժամանակի ընթացքին մարդիկ փողոցին մեջ ինչպես կհակվեին եկեցին մեջ էլ այդպես կհակվին Martik diskotek inçmes bir diğer tan, yegeçime çalayt bes kukan. Uremen, hoste, ayo şidage, kristonu ütüne azat gironken, payt ammenin çap u sahman unin.
Մեզի գհարցնեն, երբեմն ուրիշ բեդական մարդոց հետ կխոսինք, երբեմն այլ գրոնքի մարդոց հետ կխոսինք, որոնք եկած են մեր հարսանիքներուն։ Մեզի գսեմ, որ ինչպես կարդունեք, որ ձեր գիները այդպես մտնեն եկեցին։ Հասկացանք, մեզի պես իրենց գլուխները չծածկեն, չարշավի մեջ չմտնեն, բայց այդ հագուստը ինչպես կարելի է մտածել Աստուծո դունը եւ այդ հագուստը։ Հիմա իրավես սիրելիներ, ամեն գրոնք, ամեն հավատացյալ վգամն է, վգայություն կուտա իր գրոնքի վերաբերյալ։ Անպայման խոսքով չէ, հագուստով, գեցվածքով, ժպիտով, քալվածքով, իր խոսքերով վգայություն կուտա։ Ուրեմն մենք լավ վգայություն չենք տար, եւ նաեւ մեր զավակներուն չենք տար լավ վգայություն, որովհետեւ անոնք ալ չեն գիտեր թե եկեցին ինչպես պիտի կան։ Սիրելիներ, դաջարի հասկացությունը եւ դաջարի օրենքը սա է։ Հստակ երբով ըսված է։ Աստված Մովսեսին ասավ. Այս դաջարին մեջ բոլոր մերկությունը պիտի ծածկվի։ Քահանաները, զարայողները հոնդե բոլորը իրենց մարմինը պիտի ծածկեն։ Անոր համար նայեցեք, այս տակին այսպես կհակվինք մենք։ Որովհետև արգելված է մարդկային մերկությունը դաջարին մեջ մտցնել։ Անիկա հեթանոսություն էր։ Եվ Աստված այս օրենքը տվավ, եւ այս օրենքը թերևս մինչև վերջին 50-40 տարիներուն հայ արաքելական եկեցիներուն մեջ ալ բահբանվեցավ։ Որովհետև այս օրենքներուն դեր ելելիք հավատացյալներ կային։ Եթե սխալ երբով մեկը հակվի, կխոսեին։ Կսեին, որ այսպես չի կարելի չէ։ Մայրերը իրենց աղջիկներուն կխոսեին։ Հայրերը իրենց տղաներուն կխոսեին։ Մենք նկարներ ունենք։ Մեր բոլոր գիները աղավոր հակված իրենց քլխարկներով եկեցի գուկային։ Բոլոր մարդիկ փողկապ կապած, կոստյում հակած եկեցի գուկային։ Ինչու՞։ Որովհետև Աստուծո դան մեջ գուկակ, ասիկա հավատքի նշան է։ Հոստե այս երկրի նախակահը ըլլար, եւ կամ դուք պիտի երթայիք այդ նախակահին դիմացը։ Ինչպես պիտի հակվեիք։ Ձեր լավակույն հագուստը պիտի հակվեիք։ Ձեր կոստյումը պետք է հակվեիք։ Եվ ահա, եթե դուն կհավատաս, որ ասիկա Աստուծո դունն է, եւ քու հայրդ պիտի դիմավորեսոն, այդ հավատքով պետք է գաս։ Աստված գա այս դաջարին մեջ։ Մեր դաջարներուն մեջ Աստված գա։ Իրավես հացին եւ քինիին վրա Հիսուս Քրիստոս իջավ։ Ճշմարի դա այս հավատքը։ Թուն կհավատաս, որ այս դաջարին մեջ Աստված պիտի թիմավորես։ Բայց ես քեզ ասեմ, թուն հավատաս կամ չհավատաս, հոս Աստված գա։ Եվ քեզի վատ լուրմ ունիմ։ Սրբության երկու երես ունի, մեկը օրհնություն, մյուսը անեծք։ Այն Աստվածը, որ այն Աստուծո դունը, որ լավ չես հակվիր եւ քար, առանց հարքանքի գուկաս, գրնակու վրատ հարցագիլ։ Եվ թուն հետո գսես, որ ես հավատացյալ մարդ եմ, ինչ համար այս հիվանդությունները գգրեմ։ Բողոս հարակյալը հաղորդության մասին հստակ գսե, գսե, որ հաղորդության մոդեցով պետք է գսե, ըսկշության մոդենա եւ հասկնա թե ինչ կան։ Եթե ոչ, շատ մը արհամարող մարդիկ, անուշադիր մարդիկ հիվանդացան, նույնիսկ մեռան։ Անոր համար թուն գավառած կամ չես հավատար, այս տաճարին մեջ Աստված գա, Աստուծո հոգին գա։ Եթե թուն անգե օրհնություն առնել գուսես, ըստ այնն պետք է հակվիս, ըստ այնն պետք է գենաս, ըստ այնն պետք է վիճակ մը ստանաս։ Ուրեմն ասիկա խոսելու իստիպվեցա, որպես սեր բադվիարքը, որովհետև ժամանակ եկածը եւ անցածը, որովհետև այլևս ներություն մեր Էրիկ Մարտիկ շորթերով եկեցին գուքան, ջիներնալ ուրենը վարդիկը պիտի դեսնվի։ Այս բարերը մեջ չէ խոսիլդայիք սեր բադվիարքին։ Որպես այր մարդ ես կամուչնամ այս բաները խոսել են։
Բայց հարսերու հակուստը, գնկահոր, գնկամոր հակուստը, հրավիրյալներու հակուստը, պետք է մենք նստինք եւ խոսինք եւ ասենք, որ ուր հասանք մենք։ Եվ այս եկեղեցին ի՞նչ է։ Այո, սիրելիներ, նայեցեք, այո, օրենքները մեջ չէ շատ ֆանատիկ դերով բռնենք, բայց նաև մեջ չէ այդպես թույլ ալդանք։ Օճարը մեջ չէ շատ սեղմես, սերկետ կփախչի։ Մեջ չէ շատ թույլ բռնես, նորեն սերկետ կսայի։ Պետք է այնպես ու պետք է բռնես, որ քու կորզի ծարայը, մակրեք ես։ Աստծո օրենքներն ալ այդպես են։ Եթե շատ սեղմես, ֆանատիկ մոլերանտ կլլաս։ Եթե շատ թույլտաս, այնադեն քու կորզիտ ոչ մեկ կորզիտ չի ծարայեր։ Ոչ մեկ օգուտ չնայեր քեզ։ Մեկենը մեկ գնայիս, որ հավատքը չէ մնացած, միայն ամեն ինչ քեզ համար ցուցադրություն է։ Ես չեմ ասկնար քու արգավորություններուն սև գուքան եւ մինի փեշերով, եւ ամեն տարի այդ փեշերը ավելի կգարժանա։ Աստուծո չես հարկանք չունիս, հարգավորության հարկանք ունեցիր։ Ուր մնաց զունգերունդակը փեշերը, բոլորը բադրեցիք քեդին սրբելու համար կկործածեք։ Այդ օրնալ այդպես հատվեցեք։ Նայեցեք, սիրելիներ, մարդը սերային արարած է, այր և գին է, Ֆրոյդի կսորվեցնեմ ես։ Ասիկա գսկսի օրորոցեն մինչև քերեզման։ Չկա այդպիսի դարիկ մը շրջանը, որ մենք սերային արարած ուզալեն փրկվինք։ Անոր համար, երբ որ եկեցի գուքան մեկը, պետք չէ քրքրի չթարնա։ Քոնե մարդիկ աստուծո դան մտած ադենը սերային բաներ չմտածեն։ Եվ այդ հարումով երիկ մարդիկ ավելի շուտ քրքրվողներ են։ Գիները պետք է ուշադիր լինեն։ Քրավիչ դարձեք փողոցին մեջ, ցերդուներու մեջ, սրահներու մեջ, խնդիր չկա, բայց աստուծո դան մեջ մի թարնակ։ Աղոթելու գուքակ, բայց եթե ցեր հագուստներով քրքրիչ կթարնակ, այնադեն մեղ կքրվիցեզի, ոչ թե օրհնություն։ Այնպես որ, սիրելիներ, որոշ եկեղեցիներ անդրադարձած են ասում։ Ասիկա մոդեռնիտեի հետ կապ չունի, մոդեռն չենք թարնանք մեր, հեթանոս կթարնանք այսպես ուլալով։ Իտալիա կացեք, Իտալիա Եվրոպա է, մտեք նաև եկեղեցին այդպես կրնակ մտնել։ Գսե որ այսպես շով չես կրնար մտնել եկեղեցին, այս հագուստով չես կրնար մտնել։ Հոստե շալմը գա, պիտի առնես այս, պիտի ծածկես, մեջքդ պիտի տնես, գրնակ մզգիտ մտնել այդպես, տուրիստները գուքան իրենց ուզածին մեզ, բայց փողոցը մտած հագուստով մզգիտ մտնել ուզե, հոնդե գսե որ գեցիր գսե, եթե մտնել ուզես այս մեր սրբությունն է, չես կրնար ուզել, քու ուզածիդ պես մտնել, մեր ուզածին պես պիտի մտնես։ Մենք մեր դաջարներու սրբությունը եթե գործում ցնենք, այնադեն մեզի բահելիք սրբություն չմնար։ Չեմ խոսիր մեր ընկերային կյանքին մեջ այդ սրբությունները ինչպես ոտնագող ըրերենք, բայց քոնե դաջարներուն մեջ ըլլա այդ սրբությունը, և քոնե աբաշխարած ադենը մեր աստծո թարնանք, և մեր դաջարներու սրբության շնորհիվ բաներ մը ուզենք։